համեղ, այսպես առաջարկից հետո եւ համեղ սնվելուց հետո կարծում եմ ճիշտ ժամանակն է արդեն զրուցելու շատ կարևոր թեմաների մասին, հատկապես մեր հյուրերի հետ։ Հատկապես երբ որ խոսքը գնում է երիտասարդական ծրագրերի մասին ու որ վերաբերվում է հատկապես, ինչ որ շատ ասեցի հատկապես, բայց շատ տեղին էր ամենայն դեպս մեր երիտասարդներին։ EduHub երիտասարդական կազմակերպությունը համագործակցելով Գերմանական Institut Media and Communication, ճիշտ ասացի, այո, policy կազմակերպության հետ երկու կրթական ծրագիր են այսպես պատրաստել, այ թե ինչի մասին է խոսքը գնում, արդեն մանրամասն կզրուցենք մեր հյուրերի հետ։ Մեր տաղավարում ենք շտապ ենք ներկայացնել նաև հյուրերին Գևոր Քարությունյանը, EduHub երիտասարդական կազմակերպության նախագահ եւ ծրագրերի համակազմակերպիչ, բարի լույս։ Եվ Լեոնարդ Նովին, Քյոլնի եւ Բերլինի Ինստիտուտ Մեդիա and Community Policy տնօրենը, մեդիա խորհրդատու, Հարվարդի եւ Քեմբրիջի համալսարանների շրջանավարտ, բարի լույս։ Բարի լույս։ Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել, բայց Գևորգ, առաջարկում խոսքը ամենայն դեպս ձեզնով սկսենք, հետո արդեն մեր հյուրին իհարկե փոխանցենք նաեւ խոսքը։ Ինչ ծրագիր է սա, կամ հայտնի դասական արդեն դարկին գիացված, ինչ է սա, փորձենք ավելի մանրամասներ մեր հյուրին։ Նախշնորհակալություն այս հնարավորության համար, որտեվ սա շատ լավ հնարավորություն է խոսելու այն ծրագրերից, որ մենք անում ենք պարբերաբար, սա իհարկե առաջի դեպքը չի, ու այն ինչով որ մենք զբաղվում ենք, իրոք մենք էլ ենք կարծում, որ կարևոր է, որովհետև ոնց որ դուք նշեցիք ձեր խոսքի սկզբում, կապված է ամեն ինչ երիտասարդների հետ, այսինքն ապագայի հետ, նրանք են բերելու այն փոփոխությունները, որ մենք իրոք ուզում ենք տեսնենք։ Կոնկրետ այս ծրագրերը երկու բնույթի ծրագրեր են, երկու տարբեր ծրագրեր են, մի շատ արագ փորձեմ ներկայացնել, չնայած ասելիքը շատ է։ Առաջինը անգլերեն, քանի որ ծրագրերը միջազգային են, պետք է անգլերեն ասեմ, մի փոքր էլ փորձեմ բացատրել կամ թարգմանել, Engage Caucasus, երևի թարգմանաբար հայերեն, ներգրավելով Կովկասը, ինչի Կովկասը, որտեղ հայ ու վրացի երիտասարդների փոխանակման մի հրաշալի շանս է, 3 փուլանի, Երևանում, Ջերմուկում եւ Թբիլիսիում։ Հա, մեր հայ եւ երիտասարդ, հայ եւ վրացի երիտասարդները հնարավորություն ունեն բացի այդ միջմշակութային փոխանակությունը, որը որ հրաշալի է, որ տեղի ունենում, որտեղ գտնվելով շատ մոտիկ, շատ հաճախ մենք տեղ չենք իրարից, բացի այդ կոթողներից, ռեստորաններից, բայց չգիտենք, հա, հասարակ երիտասարդը ինչ խնդիրներ ունի, ինչ խնդիրներ ուզում լուծի, ու սա հնարավորություն է այդ խնդիրները բարձրացնելու, ու նաեւ արդեն ինչ որ ավելի կարևոր է, իրանց ձայնը լսելի դարձնելու, իրանց խնդիրների լուծման, ու հենց դրա համար մենք կազմակերպում ենք շատ բարձր ինտերակտիվություն ունեցող սեսիաներ, տարբեր ֆիլմի դիտումներ, տարբեր կազմակերպություններ, այցեր, որպեսզի իրանք տեղում հողի վրա տեսնեն, համոզվեն, թե ոնց է առասարակ աշխատում քաղաքակրթությունը, չեմ վախենա այդ բառից ասեմ, ու իրենց ներդրումը բերեն տարբեր խնդիրների լուծման գործում։ Այսինքն մեծ հաշվով մենք կարողությունների բարձրացումն ենք ապահովում այդ երիտասարդների, որպեսզի իրանք որոշակի ստրատեգիաներ ունենան, թե ինչպես, օրինակ, հա, որևէ էկոլոգիական խնդիր կարելի է բարձրացնել ու ինչու՞ չէ լուծում գտնել այդ խնդրի համար։ Քանի որ ծրագրերը երկուսն են, դեռ կենտրոնանանք այս ծրագրի վրա եւ պատմենք, թե որ երիտասարդները կարող են դիմել ու մասնակից դառնալ, արդյոք կա սահմանափակում այստեղ նույն մասնագիտական կամ տարիքի։ Մի քիչ այդ բառը ես չեմ սիրում սահմանափակում, բայց դե իհարկե որոշակի կրիտերիաներ կա, ինչ ձեր հաղորդումը արդեն մենք ընտրել ենք մեր մասնակիցներին, 21-ից 27 տարեկան, Հայաստանից կամ Վրաստանից, քաղաքացիական ակտիվություն ցուցաբերող երիտասարդների ենք ընտրել, բայց մենք համարում ենք, որ անձը երիտասարդ է այնքան, ինչքան որ իրեն համարում է երիտասարդ, հետևաբար եթե ինչ-որ մեկը 29 տարեկան է, մենք խնդիր չենք տեսնում ներգրավելու։ Եվ այս ամբողջ ինչ որ դուք խոսեցիք, այս բոլոր խնդիրները, ծրագրերը, հա, ինչու որոշվեց, որ պետք է մեր սիրելի հյուրը։ Այդ ամենալավ հարցն է, որովհետև ես ու պարոն Նովին իրար ճանաչում ենք երևի արդեն 6-7 տարի է, մենք տարբեր քաղաքներում, տարբեր ծրագրերով առնչվել ենք, նախ ես եղել եմ իրենց ծրագրերի մասնակիցը, հետո սա էլ է շատ հետաքրքիր պատմություն, ես փորձում երիտասարդներին պատմել իմ պատմություն, թե ես ոնց եմ դարձել կազմակերպիչ, այսինքն շատ ակտիվ եմ եղել, իրանք ինձ նկատել են, ասել են կարող ենք արդեն միասին աշխատել, իհարկե որոշակի ճանապարհ անցնելով, ու երկար տարիներ մենք անդադար մշակում ենք, որ որոշակի ծրագրեր բերենք Հայաստան, որովհետև նույն հաջողությամբ այս ծրագրերը, գումարը, ինչի՞ չէ, ինվեստմենթը, որ արվում է, կարա գնա, չգիտեմ, Ուկրաինա, դիցուկ, Մոլդովա կամ այլ հարևան երկրներ, նույն Վրաստան, բայց երկար քննարկումներից հետո նաև մեր խնդիրները սոցիալ-քաղաքական, տնտեսական հաշվի առնելով որոշվեց, որ ծրագրերը գալիս են Հայաստան, ու նաև մասնակիցների մեծամասնությունը հայեր են, տեղացիներ են, տարբեր մարզերից,
Երևանից ու տարբեր մարզերից։ Պարոն Նովիին էլ հարցնենք, թե ինչու ընտրվեց Հայաստան, արդյոք Գևորգ Ամբողջովին ներկայացրեց այն փաթեթը, որ հատուկ այդ կետերով էին ընտրված հենց Հայաստանում անցկացնել այս ծրագիրը։ Thank you very much for having me first. Գալ ուսուցանել, ինչպես կարող ենք զարգացնել հնարավորությունները, ինչպես կարող ենք երիտասարդներին ներգրավել այս նախագծերի մեջ, եւ ինչպես կարող ենք նույն կերպ համագործակցել ինչպես միջազգային այլ գործընկերների հետ։ Շատ դեպքերում երիտասարդներին դուր է գալիս գաղափարը, բայց այսքանով ամեն բան կանգ է առնում, եւ մենք ուզում ենք ունենալ սրան շարունակությունը։ Մենք իհարկե ուզում ենք հետևել Հայաստանի զարգացմանը, ես տեսնում եմ, թե ինչպիսի նորարական զարգացումներ կան, ինչպես նաև մարդու իրավունքների դաշտում, մտքի ազատության զարգացմանը միտված։ Ես ուզում եմ, որ ժողովրդավարությունը իր բոլոր տեսանկյուններից կարողանա զարգանա։ Դեմոկրատությունը, այս ժողովրդավարությունը միայն օրենքի մասին չէ, դա 4 տարին մեկ ընտրության մասին չէ, գիտեք, լուրջ չլինելու մասին է, ժողովրդավարությունը մարդկանց մասին է, նրանց ներգրավելու մասին է։ Կա իհարկե մի գերմանացի փիլիսոփա, որը ասում է, որ դու կարող ես ժողովրդավարության առողջ լինելը կշռել, եթե դու կարողանում ես բնակչության զարգը ճիշտ հաշվարկել։ Իրականում հանրություն ասելով մենք նկատի ունենք քաղաքացիական հասարակությանը, որոնք ինչ որ բան անում են, եւ իհարկե ԶԼՄ-ներում սա մեր երկրորդ արդեն նախագծի մասին է, սա ժողովրդավարության ապագայի նախագիծն է, որը բոլորիս մասին է։ Սա մի բան է, որ մենք անում ենք այստեղ, սա մի բան է, որ ես անում եմ Գերմանիայում, եւ իհարկե հրաշալի է համագործակցելը։ Եվ խոսենք նաեւ երկրորդ ծրագրի մասին, արդյոք կրկին հավաքվել են այն երիտասարդները, որոնք մասնակից են դառնալու, թե դեռ կա հնարավորություն դիմելու, ու մի փոքր նաեւ մանրամասնենք ինչի մասին է խոսքը։ Արդեն հավաքվել են, որտեղ երկրորդ ծրագրի շրջանակներում նաև Գերմանիա այց ունենք, դա բացառիկ հնարավորություն է Գերմանիա այցելելու ու տեղում ծանոթանալու, թե մեդիան Գերմանիայում ոնց է աշխատում ժուրնալիզմը, ոնց որ պարոն Նովին նշեց, հիմքում ժողովրդավարությունն է, այսինքն եթե ավելի պարզացնենք, մեկ-մեկ այդ բառից բան են, մարդիկ շատ կարծում են շատ բարդ բառը, բայց ընդհանրապես խնդիրը դրած է, որ ցանկացած մարդ ունի իր կարծիքը ու կարծիքը արտահայտելու իրավունքը, որը որ հենց ժուրնալիզմի հետ շատ հրաշալի ձևով քայլում է, ու մեր նպատակն է նաև ցույց տալ արմենական աշխարհում ոնց է այդ աշխատում, չնայած որ մենք իրոք համոզվել ենք, որ Հայաստանում էլ ազատ մեդիան աշխատում է, բայց նաև ուզում ենք, որ ժուրնալիստները տեսնեն, թե Գերմանիայում ոնց աշխատում, ինչի՞ չէ Գերմանիայում, ինչ խնդիրներ կա, որտեղ խնդիրները միանշանակ տարբեր են, իհարկե պրոգրեսը բերում է իր խնդիրները, ու մենք նաև ցանկանում ենք հասցեագրել այդ խնդիրները, որպեսզի երիտասարդները միայն սպառողի տեսքով հանդես չգան նույն մեդիայում, հա, միայն գումար աշխատողի տեսքով հանդես չգան, այլ նաև որոշակի սոցիալական խնդիրներ հասցեագրեն ու ինչի՞ չէ լուծեն։ Նաև այդ բովանդակությունը ստեղծողը դառնան։ Այո։ Այ հենց այդ բովանդակություն ստեղծելու մասների ուզում նաև հարցնել։ Այ պարոն Նովին, թե դուք, չգիտեմ, ով ճիշտ կլինի պատասխանի, համենայն դեպս հարցը հետևյալն է, որ եթե երիտասարդները հանդես գան այդ տարբեր գաղափարներով կամ ծրագրերով, կխուսվեն արդյոք ծրագրի շրջանակներում նրանք, թե ոչ։ Ես կարող եմ սկսել ու խոսքը փոխանցել պարոն Նովին, անշուշտ մենք շարունակականություն ոչ թե միայն սպասում ենք, այլ նաև ամեն ինչ անում ենք, որ լինի, բայց դա մեզնից կախված չի, մենք ազատություն ենք տալիս երիտասարդներին, իրենց գաղափարներին, ու խրախուսում ենք, որպեսզի իրենց գաղափարները առաջարկեն, որպեսզի մենք հասկանանք հետագայում ոնց ենք աշխատելու այդ գաղափարների հետ, ինչպես է ֆինանսավորը, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, ցանկացած լավ գաղափար ռեսուրս է, ուզում որ իրականանա։ Absolutely yes. And I want to maybe add two things. Բայց հարցը ճիշտ է, ես կուզեի հավելել երկու բան։ Խոսելով երիտասարդների մասին, ինչպես Գևորգը նշեց, մենք աշխատում ենք 20-ից 30 տարեկան երիտասարդների հետ, նրանք իհարկե որոշակի առաջընթաց ունեն իրենց մասնագիտական գործունեության մեջ, բայց մենք հետաքրքրված ենք, թե ինչ այլ գաղափարներ ունեն, որպեսզի կարողանանք մեր դասընթացները կազմակերպենք եւ միասին իրականացնենք նախագծենք, այսինքն սա մի ցանց կստեղծի, որտեղ
այս շրջանակը այնքան էլ նեղ չի լինի, այսինքն չեն լինի մի երկու հաջողակներ, որոնք առաջ կգնանք, այլ մենք ուզում ենք, որ նշարին դնենք մարդկանց մտքերը, գաղափարները եւ զարգացնենք եւ այս ցանցը ընդլայնենք եւ ժամանակային առումով մեր իրականում մեր նախագիծը միշտ արվա վերջ կլինի։ Խոսքը միայն ճիշտ գաղափարների մասին չէ, խոսքը փոփոխություն ստեղծելու մասին է, փոփոխություն բերելու մասին է։ Մենք ուզում ենք հնարավորինս շատ մարդներ գրավենք, որպեսզի շատ ավելի շատ մարդ մեզ միանա ընթացքում։ Ահա թե ինչու ենք այսօր նաև այստեղ եւ խոսում ենք, որպեսզի մեզ շատ ավելի։ Ամեն դեպքում շատ հագեցած ծրագիր է, որը որ նաև իր մեջ պարունակում է բավականին լուրջ ծախսերի, խնդիրների, հա, որտեղից է գալի ֆինանսավորումը այս ծրագիրը։ Ֆինանսավորումը Գերմանիայի արտգործ նախարարությունից է գալիս, բայց ոնց որ պարոն Նովին նշեց, լրիվ ազատ ենք, մենք ինքներս ստեղծենք մեր ծրագիրը, ու նաև մասնակից երիտասարդներն են ազատ իրենց մտքերի գաղափարների մեջ, որից է ուղղորդում չենք տալիս, հա, ինչ որ բանից խոսալու կամ չխոսալու։ Կարծում եմ այս պրոգրեսը փոփոխությունը ստեղից է գալիս, որ երկու անձ նստում են ու ուղի խոսում են ինչ-որ խնդիրներից, առանց վախենալու, առանց ամաչելու, ելի երևի հետ գնանք փիլիսոփայություն, հին հույներն էին, չէ՞, ասում, ճշմարտությունը ծնվում է խոսակցության մեջ, այսինքն պետք է խոսալ, պետք է հասկանալ, թե որտեղ է այդ ճշմարտությունը, բայց իհարկե սա չեմ ասում անպատասխանատու խոսքի տեսքով, այլ իհարկե փաստերով, փաստարկված, գուցե նաև ինչի՞ չէ, այսօր ունենք ինտերնետի միջոցով հաշահայտնի անգլերեն բառ պետք է ռիսերչ անելով, այսինքն հետազոտությունները անելով, դա մենք խրախուսում ենք երիտասարդներ, այդ գործիքակազմը տալիս ենք, բայց մնացածը ասում ենք արդեն դու գիտեք, տեսեք, թե ինչ թեմաներով եք, ինչ եւ ինչպես։ Իրականում նաև ժամկետների առումով երկու ծրագրերն էլ բավականին խիտ են եւ հագեցած, հուլիսից մինչեւ նոեմբեր տևելու են, եւ այս ընթացքում երիտասարդների համար այս ծրագրերը լինելու են բացարձակ անվճար, նաև դա նշենք մեր հեռուստադիտողներին որպես ինֆորմացիա, եւ կարծում եմ սա հիանալի հնարավորություն է այն արդեն ընտրված երիտասարդներին, ովքեր մասնակցելու են այս ծրագրերին, ու հուսանք, որ նաև ծրագիրը շարունակական է։ Դեռ հնարավորություն կա դիմել։ Այս բան չէ, բայց մենք հետագայում այլ ծրագրեր ենք նախատեսում։ Իսկ ոնց հետևեն, որ ինչ որ սոցիալական էլեկտրոնային հասցեկա կամ սոցիալական ինչ որ կա։ Edu-hub ունի իր սոցիալական ցանցերը, Facebook-ում Edu-hub Youth Organization, այսինքն երիտասարդական կազմակերպություն միանգամից թարգմանեմ, եւ Instagram-ում այսօր երիտասարդները գաղտնիք չի հիմնական Instagram-ն են օգտագործում, Edu-one-hub կարող են գրել ու ամեն ինչ։ Այսինքն բարբերաբար նորություններ, թարմություններ փոփոխություն ների դեպքում կարող են նայել, հետևել, մասնակից դառնալ։ Իրականում շնորհակալություն ձեզ շատ, որովհետև շատ մեծ գաղափար է իրականացվում, ու ինչ շատ դուր է գալիս այն հենց ոնց որ Գևորգը նշեց, համագործակցություն, այսինքն եղավ ակտիվություն ու երիտասարդի կողմից, հիմա արդեն այդ նույն երիտասարդի շնորհիվ ու նաև ձեր իհարկե շնորհիվ պրոֆեսիոնալ ու լուրջ կայացած կազմակերպության գնում է նույն կերպ համագործակցություն նոր եկող երիտասարդների համար, ինչը շատ ողջունելի է։ Շնորհակալություն ձեզ, հաջողություն ենք մաղթում, հուսով ենք, որ Հայաստանը հավանել եք, մենք հավաստի աղբյուրներից տեղեկացանք, որ խոհանոցը հատկապես շատ եք հավանել։ Շնորհակալ ենք անչափ։ Շնորհակալություն ձեզ, լավ, որ ենք մաղթում, իսկ հիմա սիրելիներս փոքրիկ դադար կունենանք, որից հետո կշարունակենք։